Այսօր սիմվոլիկ օր է։ Հունվարի 29-ին բացվեց Կոմիտասի թանգարան ինստիտուտը։ Արդեն 9-րդ տարին է, ինչ գործում է եւ ներկայացվում է մեր հանրությանը։ Եվ այս տարի տարեդարձն է Կոմիտաս վարչապետի 155-ամյա, որին բավականին լայնածավալ եւ տարատեսակ ծրագրերով պատրաստվել ենք եւ վստահ եմ, որ մասնագիտական առանցքում կպահվի նաեւ ձեր ուշադրության մեր միջոցառումները եւ կարողանանք հավուր պատշաճի ներկայանալ ոչ միայն Հայաստանում, նաեւ արտերկրում։ Այժմ ես կուզեմ խոսել իրադարձության մասին, որը տեղի ունեցավ վերջին շրջանում, դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխարհի հիշողություն միջազգային ռեգիստրում Կոմիտաս վարչապետի ստեղծագործությունների հավաքածուի ընդգրկումն է։ Մեր հանդիպման առիթը, որ շատ կարևորում եմ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործադիր խորհրդի միաձայն որոշմամբ Կոմիտաս վարչապետի ստեղծագործությունների հավաքածուն աշխարհի հիշողության միջազգային ռեգիստրում գրանցվելու փաստն է, որը իրոք հետևողական քաղաքականության հետևանք է, ինչպես նշեցիք, այս ցանկերում ընդգրկումը պահանջում է տևական աշխատանք, որը իրենից ներառում է թե տարբեր գերատեսչությունների համակարգված աշխատանքը, ինչպես արտաքին գործերի նախարարությունն է, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունն է, եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել գործընկերներին այս արդյունավետ շարունակական համագործակցության համար, բայց նաեւ շատ մեծ ծավալի գիտահետազոտական աշխատանք է, որովհետեւ այդ բոլոր հայտերը պետք է պատշաճ, նախապատրաստված լինեն, պետք է համապատասխանեն բոլոր այն ստանդարտներին, որոնք որ դրանք դարձնում են արդեն գրանցման ենթակա եւ դիտարկման ենթակա։ Սա կլինի լավ առիթ, որպեսզի մենք ինքներս եւս մեկ անգամ վերաարժևորենք եւ իմաստավորենք այն ժառանգությունը, որ ունենք, եւ հատկապես նրա տարեդարձի 155-րդ տարեդարձի տարում կարծում եմ, որ սա լավ ուղենիշ կլինի սկսել տարին եւ շարունակել հիշելով, արժևորելով Կոմիտասին։ Աշխարհի հիշողության միջազգային ռեգիստրում գրանցվում են բացառիկ արժեք ներկայացնող փաստագրական նմուշներ։ Այս ծրագրի գլխավոր նպատակն է կանխել աշխարհում գոյություն ունեցող արխիվների եւ գրադարանների արժեքավոր հավաքածուների կորուստը եւ նպաստել դրանց արդյունավետ պաշտպանությանը եւ լայն տարածմանը։ Մինչ այդ նշված հեղինակավոր ցանկում իրենց արժան տեղն են գտել Բյուրականի աստղադիտարանի առաջին հետազոտությունը, Մատենադարանի ձեռագրերի հավաքածուն եւ Արամ Խաչատրյանի ստեղծագործությունների հավաքածուն։